Շրջափակում օր 60-րդ Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի շրջափակումը Լեռնային Ղարաբաղում հանգեցրել է նաև բնապահպանական ճգնաժամի։ Կառավարության նիստում հայտարարում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այս ընթացքում գազամատակարարում իրականացվել է պարբերաբար ընդհատումներով։ Փաշինյանն ընդգծում է Ադրբեջանն արգելափակել է նաև Լեռնային Ղարաբաղի էլեկտրական հոսանքի մատակարարումը, ու քանի որ էլեկտրական էներգիա արտադրելու տեղական հզորությունները բավարար չեն, Լեռնային Ղարաբաղի իշխանությունները ստիպված են էլեկտրական հոսանքի հովհարային անջատումներ իրականացնել օրական 6-8-10 ժամով կախված եղանակից։ Այս պայմաններում Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները ստիպված են իրենց տները տաքացնելու համար փայտանյութ օգտագործել, որը իր հերթին բերում է անտառային հատումների, ինչը բնապահպանական լուրջ աղետի վերածվելու պոտենցիալ ունի, մանավանդ եթե հաշվի առնենք, որ Լեռնային Ղարաբաղում ջուն է տեղացել և գիշերը օդի ջերմաստիճանը նվազում է մինչև 5 աստիճան 0-ից ցածր։ Սրանով ըստ այդմ ևս մեկ անգամ հոդս է ցնդում Ադրբեջանի իբր բնապահպանական նպատակադրումները, որովհետև Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի շրջափակումը, որը սկսել է 60 օր առաջ, բացի հումանիտար ճգնաժամից, Լեռնային Ղարաբաղում հանգեցրել է նաև բնապահպանական ճգնաժամի։ Փաշինյանը շնորհակալություն հայտնեց այն միջազգային կազմակերպություններին և երկրներին, որոնք այս ընթացքում օբյեկտիվ դիրքորոշում են հայտնել Լեռնային Ղարաբաղում ծավալվող հումանիտար ճգնաժամի մասին։ Մինչ օրակարգային հարցերին անցնելը վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ Transparency International միջազգային կազմակերպության կողմից օրեր առաջ հրապարակված կոռուպցիայի ընկալման ցուցիչ 2022 թվականի զեկույցին, համաձայն որի Հայաստանի Հանրապետությունը որոշակի նահանջ է գրանցել։ Սա շատ կարևոր ցուցիչ է մեզ համար և հակակոռուպցիոն մեր ռազմավարության մեջ մենք այս ցուցիչում առաջընթաց արձանագրելու շատ հստակ նպատակադրում ունենք։ Մինչև 2026 թվականը որոշակի գործողությունների պլան ունենք, իր խոսքում նշեց Փաշինյանը։ Կառավարության նիստում Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավարը մանրամասները ներկայացնում։ Սա միայն հանրային սեկտորի կոռուպցիան է ցույց տալիս, այսինքն մասնավոր սեկտորը չի նայում, դա մեկ։ Երկրորդը, այս ցուցիչը դա միայն գործարարների և փորձագետների ընկալումն է ցույց տալիս, ընդ որում տվյալ երկրի և տվյալ երկրի հետ առնչվող, դա երկրորդ կարևոր արձանագրումը պետք է լինի, և երրորդ կարևոր արձանագրումը, որ դա Transparency International-ը ինքը չի, որ հաշվարկում է։ Ըստ միջազգային կազմակերպության տվյալների, Հայաստանը թույլատրել է դիրքերը կորցնելով 3 միավոր, և այժմ 46 միավորով հայտնվել է 63-րդ տեղում, նախորդ տարվա 58-ի փոխարեն։ Եվ որ նայում ենք նախորդ տարվա և այս տարվա արդյունքները, դրանք փաստորեն այդ ստանդարտ սխալի սահմաններում շատ քիչ կարելի ասել էֆեկտ չի եղել, և դրա համար այդպիսի ինչ-որ խնդիր, որ ասենք լուրջ իրավիճակ է, դա այդպես չի, բայց անհանգստանում իհարկե կարիք կա, որովհետև ամենայն դեպս 3 միավոր նահանջը դա քիչ չի, մանավանդ այս տարվա ստանդարտ սխալը 2.47 էր, և այդ պատճառով որոշակի նահանջ կա։ Հետընթացը վիճակագրական շեղման տիրույթում է նաև, դա ընդհանրապես կարծում եմ մխիթարական չէ, որովհետև հարցն է, որ չկա առաջընթաց, այսինքն եթե կա հետընթաց, դա արդեն ինքնին պրոբլեմ է, և այստեղ կարևոր է նաև արձանագրել, որ այս ցուցիչը մարդկանց ընկալումն է ցույց տալիս, որոնք շփվում են տարբեր պետական մարմինների հետ։ Հայաստանում կանայք հնարավորություն կունենան 6 ամսյա զինծառայություն անցնել, օրինագիծը դրվել է շրջանառության։ Կառավարության նիստում հայտարարեց պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Նախագիծը շրջանառված է, տեղադրված է նաև Իդրավ համակարգում, այսինքն բոլորը կարող են արդեն մեր պլանը երբ համակարգը կսկսի, այսինքն երբ մարդիկ կարողանան դիմումներ գրել ժամկետային 6 ամսյա զինծառայության անցնելու վերաբերյալ։ Պարոն վարչապետ, ամեն ինչ կանենք, որ ձմեռային զորակոչին հասցնենք, որովհետև ամառայինը դժվարանում եմ ասել, կարողանանք ենթակառուցվածքային առումով հասնել դրան, թե ոչ, ամեն ինչ կախված է մեր արագությունից։ Իգական սեռի ներկայացուցիչները զինծառայության կանցնեն կամավորության սկզբունքով։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։